երեք նյութեր եւ փաստորեն հանրությանը չի ներկայացվելու։ Նյութերի քանակը ավելի շատ է, զեկույցն է այդքան ծավալով։ Զեկույցը գիտեք, որ գտնվում է գաղտնի բաժնում։ Որոշումը կայացրել է Ազգային ժողովի նախագահը, հենվելով առաջին հերթին պետերական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդյանի տված եզրակացության, թե այդ եզրակացությունը ինչքանով է իրավական առումով համոզիչ, ես դրա մասին բազմիցս խոսել եմ։ Պետք է ելնենք այն իրողությունից, որ ինքը գտնվում է առաջի բաժնում եւ պատգամավորները իրավասու են, ովքեր ունեն թույլտվության այդ մակարդակը, կարող են իջնեն, ծանոթանան։ Այ այդտեղ արդեն խնդիրը հետոյի հետ կապված, որովհետև կանոնակարգ օրենքը կարգավորում էր, որ նախագահին ուղարկելուց հետո զեկույցը պետք է գնա լիագումար նիստ, եւ ես պետք է հանդես գամ ելույթով եւ պատասխանեմ հարցերին, որից հետո քվեարկությամբ մենք պետք է որոշենք հաջորդ կանգառը տվյալ զեկույցի, որտեղ է, որը էլի պետք է գաղտնի բաժնով գնա։ Այդ խնդիրներն է, որ այս պահին առկախված է եւ լուծումը դրված է ազգային ժողովի գաղտնի բաժնում։ Սա միջանկյալ ես կարող եմ իմ տեսանկյունից ասել, լուծում է, բայց զեկույցը ինքը գոյություն ունի, որտեվ նպատակը քննիչ հանձնաժողովի աշխատանքը սկսելու եւ անելու դա զեկույց ունենալն էր։ Ես այդպես եմ մտածում, որովհետեւ ցանկացած իրավակարգավորում պետք է ծառայի նպատակին։ Նպատակը զեկույցն էր։ Հիմա այստեղ թե կանոնակարգ օրենքի ինչ որ դրույթում գրված էր այդ ամիսների ընթացքում, ուրեմն պետք է եւ աշխատենք եւ զեկույց կազմենք, դա նախ իրատեսական չի, որովհետեւ պատկերացրեք, վերջին օրը ենթադրենք քննիչ հանձնաժողովը ստանում է 1000 էջանոց փաթեթ, որը պետք է ուսումնասիրի եւ ներառի զեկույցի մեջ, դա իրատեսական չի, բայց այդ խնդիրն է լուծված է տրամաբանության շրջանակներում, որովհետեւ Պաշտպանության անվտանգության հարցերով քննիչ հանձնաժողովը վերապահված է սահմանադրությամբ եւ կանոնակարգ մեկ հանձնաժողովի, որը իրավասու է մշտական գործող հանձնաժողովին։ Մենք այդպես արել ենք նաև մեր առաջին զեկույցը քառօրյայի համար, հավաքագրել ենք փաստերը, հետագայում որպես արդեն մշտական գործող հանձնաժողով պատրաստել ենք զեկույցը եւ ներկայացրել ենք եւ գոյություն ունի նախադեպ։ Հիմա անդադ ես խոսեմ նախադեպի մասին, նախադեպի գոյության պարագայում խոսել իրավակարգավորման ինչ որ արգելքների մասին հնարավոր չէ, որտեվ օրենսդիրը Արադ Միրզոյանը, երբ որ ուղարկեց լիագումար նիստ եւ ես ելույթ ունեցա, իր դիրքորոշումը օրենքի հետ կարգավորման հետ կապված արդեն տվել է։ Եվ դա անտեսել անհնար է, որովհետև դա կներեք իրավագիտության մեջ հարցը քննարկվում է, որ գա լիագումար, թե կարող ենք ասել այս պահի դրությամբ փակված է։ Եթե ինքը գոյություն ունի զեկույցը, ճիշտ հասկացեք, զեկույցը հանձնաժողովի նախագահի կողմից ուղարկվել է ազգային ժողովի նախագահին։ Կանոնակարգ օրենքը ասում է, որ դրանից հետո պետք է ազգային ժողովի նախագահը մեկ ամսում որոշում կայացնի նրա հաջորդ կանգառը որտեղ պիտի լիագումար նիստ։ Այդպես է գրված օրենքի կանոնակարգ օրենքի 25-րդ եւ 26-րդ հոդվածը կարգավորում է այդ հարցը։ Բայց այնտեղ կա մի կետ էլ, որտեղ ասվում է, եւ այդպես են նաեւ որոշ իրավաբաններ գուցե մեկնաբանում, որ ժամկետները խախտված է, բայց ժամկետների խախտում չի կարա լինի, երբ որ նպատակը զեկույց ունենալն է։ Հիմա զեկույցը գոյություն ունի, հիմա զեկույցը կամ պետքա գնար լիագումար նիստ, կամ պետքա ասվել, եթե խախտված է, զեկույցը չկա, բայց քանի որ զեկույցը կա, նրա հաջորդ կանգառը պետքա լինի լիագումար նիստերի օրակարգում։ Սիմոնյանը ասաց, որ ժամկետն անց է զեկույցը։ Հետո ինչ բանա ժամկետան զեկույց, այսինքն զեկույցը չկա։ Զեկույցը կա, բայց ներկայացման ժամկետները խախտվել է եւ չի։ Դե հիմա տարբեր մեկնաբանություններ կան, տարբեր իրավաբանների։ Վերջին հաշվով ես իմ հարցազրույցներից մեկում ասել էի, եթե կա մի քանի իրավաբան, կան մի քանի տեսակետներ։ Բայց երբ որ վերցնում ես առողջ տրամաբանությունը, իրավական տրամաբանությունը, վերջին հաշվով նպատակը զեկույցն էր։ Հիմա զեկույցի առկայության դեպքում ասել, որ զեկույցը ժամկետ անց է, այսինքն ոնց, այդ զեկույցը մեռավ, չէ՞ որ զեկույցը նպատակ է դրված եղել եւ լուծել այդ խնդիրը։ Այսինքն վերահանել բոլոր այն խնդիրները, որոնց առկայության պարագայում մենք ունեցել ենք 44-օրյա պատերազմի ընթացքում պարտություն ենք ունեցել։ Պարոն Քոչարյան, զեկույցը քաղաքական նշանակություն ունի։ Շատ մեծ։ Որոշ գործիչներ ասում են, որ իշխանությունն է որոշել ընտրություններից առաջ զեկույցը չբերել, պատերազմը ինչ անդրադառնա։ Քննիչ հանձնաժողովը ոնց որ թե իշխանությունն է, չէ՞ ստեղծել։ Բայց ընտրություններից առաջ որոշել են։ Կներես, այս զեկույցը առաջին հերթին հենց տալիս էին հարցերի պատասխանը, որին մեղադրում էին իշխանություններին, շատ շատերը։ Հիմա կներեք, իշխանությանը մեղադրել, որ ինքը դեմ է զեկույցը ներկայացնելը, ոչ, կա իրավական խնդիր, որի հարցի հետ կապված կա իրավական վեճ։ Առաջին հերթին Պարզ է, չէ՞, որ ես բազմաթիվ իրավաբանների հետ քննարկել եմ, բազմաթիվ, եւ նաեւ միջազգային իրավունքի տեսանկյունից, նույնիսկ նախադեպային իրավունքի տեսանկյունից որևէ խնդիր չկար։ Այ թե ինչի է նման եզրակացության եկել Վլադիմիր Վարդյանը եւ Թաթուլ Սողոմոնյանը, ազգային ժողովի քարտուղարության պետը, այդ է խնդիրը, որովհետեւ նպատակը հիմա ծառայեցնել ինչ որ ձևակերպման չի կարելի, որտեղ այդ ձևակերպումը պետք է ծառայի նպատակին։ Եթե խնդիր կար, այդ դեպքում հարց է առաջանում, ինչու քառօրյայի ժամանակ այդ խնդիրը չբարձրաձայնվեց, որպես իրավական անհաղթարելի խնդիր, եւ հաղթահարվեց հենց ազգային ժողովի կողմից։ Հաղթահարման առկայությունը խոսում է, որ ինքը արդեն նախադեպ ունի։ Եւ այդ նախադեպի պարագայում այ հարցրեք, օրինակ հարցրել ենք Ալեն Սիմոնյանն ասել։ Չէ, պարոն Սիմոնյանը, չէ, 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 այդ եզրակացություն ներկայացնողներին պետք է հարցնել։ Դուք իրավաբանական կրթություն ունեք, ո՞նց եք նախադեպը անտեսում։ Իսկ դուք այս հարցը պարոն Քոչարյան, Նիկոլ Փաշինյանի հետ, ասենք, քննարկել եք։ Թե ես ինչ եմ քննարկում Հայաստանի վարչապետի հետ, դա ես ցանկություն չունեմ ներկայացնելու, որտեղ մենք բազմաթիվ հարցեր ենք քննարկում մեր երկրի անվտանգության առնչվող, իսկ այս զեկույցը, եթե ցանկալի չլիներ իշխանության համար, Հայաստանի վարչապետը 10 ժամ եկել է քննիչ հանձնաժողով։ Շատերը փախել են, խուսափել են։ Օրինակ Վարդան Օսկանյանը։ Հիմա շատ են քննադատում զեկույցում, բանը, ասա, արտաքին քաղաքականության առնչվող, արտաքին իրողություններ առնչվող հատվածները։ Բայց ես դրանից հետո բոլոր ունեն այդ հնարավորությունը քննիչ հանձնաժողով գալու, առաջին հերթին Վասկան Օսկանյանն է։ Հեռահար էր ինչ-որ խոսում, այդպես էլ չկարողացա բացատրել եւ իր չգալը, եւ իր տեսակետները, որը պետք է դրվեր զեկույցի մեջ։ Բայց զեկույցը ներառել է վարչապետի 10 ժամանոց եւ գաղտնի եւ բաց մասերը, դրանք առկա են։ Դուք միայն մի նայեք 215 էջը, դրա տակ դրված են տասնյակ հազարներով փաստեր, տեսագրություններ։ Դուք ասում եք, որ քրեական գործեր կհաջորդեն։ Իհարկե։ Այսինքն հիմա ինչ Բայց այս զեկույցը դեռ գտնվում է առաջի բաժնում։ Զեկույցը պետք է ունենա հնարավորություն, այդտեղ է խնդիրը։ Առաջի բաժնից հետո ինքը ոնց է գնալու մյուս պետական կառույցներ, առաջին հերթին պաշտպանության նախարարություն, ազգային անվտանգություն, գլխավոր դատախազություն, արտաքին հետախուզություն, բոլորին առնչվող այնտեղ հավաքագրված փաստեր կան, որը շատ անհրաժեշտ է մեր երկրի համար, եւ դրանք ես համարում եմ այս 3 տարի, հա, տևեց 1 տարի ու կես մենք աշխատեցինք փաստերը հավաքագրելուն, մեկտեղելուն եւ 1 տարի ու կես էլ զեկույցը պատրաստելուն։ Եւ ես կարեւորել եմ, եւ հանձնաժողովի բոլոր անդամները կարեւորել են զեկույցի որակական ցուցանիշը ինչպիսին պետք է լինի։ Հիմնված փաստեր, այլ եմ ասեմ ձեզ, նաեւ աշխատանքի ընթացքում եղել են այսպես զեկույցի մեջ ներառված կտորներ, որոնք չենք սպասել զեկույցի ներկայացման փուլին, այլ ուղարկել են գլխավոր դատախազություն, որպեսզի իրենք դա այդ հանգամանքը հաշվի առնեն եւ սկսեն իրենց ուսումնասիրությունները։ Այս ամենի հանգուցալուծումը ինչպես եք պատկերացնում Նիկոս։ Իմ տեսակետն եք ուզում։ Զեկույցը ունի մեծ արժեք եւ նա միայն առաջի բաժնում գտնվելը ճիշտ չի։ Ինքը պետք է առաջի բաժնից դուրս նաեւ տա բազմաթիվ հարցերի պատասխան, որը նաեւ հուզում է մեր հանրությանը, եւ ձեզ ասեմ, որ զեկույցի մեջ կան կտորներ, որոնք նաեւ հնարավոր է բաց տեքստով ներկայացնել հանրությանը, որտեղ մենք ունենք եզրակացություն, եզրակացությունը ինքը շատ ծավալուն է, որտեղ այդ աշխատանքը վերջին հաշվով եզրահանգման է եկել։ Այնտեղ 45 կետ է, եթե չեմ սխալվում, այդ կետերը բոլորը հիմնավորված են փաստերով։ Եվ ուզում եմ նաև համեմատությունների մեջ անել։ Տեսեք, ես անդադ ասում եմ, որտեղ մասնակից եմ եղել եւ շատ ակտիվ փաստավակ խմբի աշխատանքներին մարտի 1-ին առնչվող։ Եվ այդ զեկույցները, 5 զեկույցները, որի տակ բոլորի տակ կա իմ ստորագրությունը, դրանք այնուամենայնիվ ՄԻԵԴ-ի որոշումների մեջ շատ հիմնարար արժեք ունեցան եւ ՄԻԵԴ-ը այդ որոշումները կայացրեց, որովհետեւ դրանք փաստերի վրա հիմնված են։ Փաստերի վրա հիմնված ցանկացած զեկույց չի կարա իր ճանապարհը չհարթի։ Ճանապարհը ինքը կհարթի, օրինակ ինչի՞ չեք գնահատում հանձնաժողովի կատարած աշխատանքը։ Մի ժամ հələ որ հարցեր եք տալի։ Պարոն Քոչարյան, եթե զեկույցից դուրս գանք, հենց այս պահին ձերբակալվել է Գյումրի քաղաքապետը եւ գրած էր 7 ինքն էլ հետ է, մի խոսքով 8 անձ, ինչպես է գնահատում վերջին օրերին արքեպիսկոպոս ձերբակալեցին, կալանավորեցին, հիմա պետք է օրենքը չխախտել։ Օրենքը պետք է չխախտել։ Պետք է չխախտել օրենքը։ Մինչև կալանավորումը բազմաթիվ քրեական գործեր կային նույն քաղաքապետի հետ առնչվող եւ իր շրջապատին առնչվող։ Հիմա Այնպես ստացվեց, որ այսօր եկավ, համընկավ այդ կալանավորումները, չգիտեմ, կալանավորումը թե ձերբակալությունը։ Դուք Փաշինյանի ելույթը չի, որ ազդակը հանդիսացել, որ սույն հաշվով Վարդան Ղուկասյանը, դուք բազմաթիվ ռեպորտաժներ եք արել, եւ ես էլ երբ որ 2 տարի ղեկավարել եմ աղետի գոտին, այնքան հարցերի հետ եմ առնչվել, բայց ես չեմ ուզում այդ մասին խոսել կամ անմեղության կանխավարկածի հետ կապված ինչ-որ տիրույթ մտնել, երբ որ պրոցես է սկսված, եւ պրոցեսը, եթե իրավականից դուրս է գա, ինքը ունի նաև իր շարունակությունը դեպի նույն դատարանը, որը մարտի 1-ով որոշում կայացրեց, որ մարտի 1-ի բացահայտված լինելը առկա է։ Այ ինչու մենք առկա այդ իրավական իրավիճակը չենք տալիս իրավական գնահատականների տեսքով, եւ ես դա տեսնում եի, որ նաև գլխավոր դատախազությունը անելիք ունի նույն մարտի 1-ի բացահայտված լինելի կապակցությամբ։ Սա չեք համարում ճնշում ընտրված համայնքապետի նկատմամբ։ Ոչ, ոչ։ Պարոն Քոչարյան, նաև երեկ հայտնի ձայնագրության մասին խոսենք, հա, որ Սամվել Կարապետյանի հանրահավաքին փաստորեն գումարով Դա էլ պետք է իրենց ուսումնասիրվի։ բառերով ասած գլխին գումար են տալիս։ Չէ, չէ, բնականաբար մեր երկրի դժբախտությունները սկսել է նրանից, որ մենք մեր ժողովրդից խլել ենք անկախ կամարտահայտման իրավունքը։ Գումարով են առել, նվերով են առել, պաշտոնով են առել, դա պետքա բացակայի։ Եվ վերջին հաշվով, եթե մենք այդ խնդիրները չհաղթահարենք վերջնականապես, դա անընդհատ բերելու է կոլապսի, իսկ այդ կոլապսը խոչընդոտ է մեր երկրի զարգացման համար։ Այնպես որ գումար բաժանելը մեզ թվում է, որ մնացել էր հետևում, բայց պարզվում է, եթե ձայնագրությունները ճիշտ դուրս գան, այդ դեպքում այդ ձայնագրությունների մեջ ներառված արտահայտությունները, որը հիմնավորվի, այդտեղ պետքա կալանավորումները չուշանան, որովհետև նաև այդտեղ ունենք բազմաթիվ նախադեպեր, հենց նման դրվագներով բազմաթիվ մարդիկ ձերբակալվել են, հետո կալանավորվել են, վերջին հաշվով այդ երևույթը պիտի արմատախիլ արվի ամբողջ ծավալով։ Պարոն Քոչարյան, բայց ընդդիմախոսներն ասում են, որ նաև այդ անվճար բենզինի բաժանումը նույն ընտրակաշառքի մի ձև է, որը բենզինի տարբերակով է։ Նպատակը Որ մասնակցեին մեր ձևով Վայ, այսինքն մեր ժողովուրդը ոչ թե գաղափարի հետևից էր գնում, այլ բենզինի, այդ եք ուզում ասեք, դա սովորական սեփականատերերը, կարծում եմ, ներկայացրել են, որ դա ռեկլամային միջոցառում է տեղի ունեցել, նոր համակարգ է ձևավորվում։ Հիմա դուք կարաք մեկնաբանեք, որ դա արվել է, որպեսզի չգնան միտինգի։ Եթե պիտի չգնային, բենզինը պիտի չխանգարեր։ Ինչի 18 թվականին ուրիշ բան չէր անում իշխանությունը, որպեսզի այդ միտինգները տեղի չունենային, եղավ, չէ՞, որովհետև դա հասունացած խնդիր էր։ Հիմա ինչքան ուզում ես, եթե կա գաղափար, այդ բենզինը չէր կարող խոչընդոտ լիներ այդ հավաքին մասնակցելու համար։ Պարոն Քոչարյան, գալով զեկույցին, դուք արդյոք ձեր բոլոր հուզող հարցերի պատասխանները 44-օրյա պատերազմի հետ կապված ստացել եք, եւ ասում եմ, որ Հայաստանը կարող էր հոկտեմբերի 19-ին այսպես Հայաստանը կանգնեցնել պատերազմը, Ռուսաստանի առաջարկը մերժվել է։ Այսինքն մենք չենք Դուք ամենացավոտ հատվածներին եք մոտենում, որի պատասխանը ես կամերաների առաջ իհարկե չեմ կարող տալ։ Այսինքն հնարավոր էր կանգնեցնել հոկտեմբերի 19-ին, Ռուսաստանի առաջարկը եղել է եւ Հայաստանի իշխանությունը մերժել է։ Ոչ, այնտեղ գին կա։ Ինչ գին։ 5 պլյուս 2, Կներեք, չէ, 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 այնտեղ բազմաթիվ հարցեր կան, որոնց մասին հիմա խոսել, այ դասեր քաղել, երբ որ ասում ենք, պարզապես պետքա զեկույցի մեջ պետական բոլոր կառույցները ամեն մեկը իր մասով ուսումնասիրի, որտեղ այնտեղ հսկայական ծավալի տեղեկատվություն է տակը դրված։ Հիմա թե ինչ էր տեղի ունենում պատերազմի ընթացքում եւ այդ բանից դուրս եւ ներս, դա մի քիչ այլ խնդիր է, որտեղ դուք գիտեք, որ պատերազմը կանգնացնելու երեք փորձ է եղել եւ հաջողություն չենք ունեցել։ Ո՞վ է մեղավոր։ Ոչ Հայաստանի Հանրապետությունը։ Տեսեք, ասում եք գին կար։ Աշխարհաքաղաքական նաև իրողություններ կային, խաղացողներ կային մեր տարածաշրջանում, բայց Հայաստանը նույնիսկ այդ պայմաններում 44 օր պատերազմի մեջ են եղել հայորդիները եւ իրենք նաև իրենց հերոսության շնորհիվ շատ մեծ աղետից են կանխել, որովհետև հակառակորդը ոչ թե կճեղքեր հարավային հատվածը, այլ կունենար հնարավորություն այդ ժամանակ ճեղքելու կենտրոնական հատվածը, հյուսիսային հատվածը, այդ ժամանակ թե ինչ կլիներ, ոչ ոք չգիտեր, բայց չեն կարացել ճեղքեն։ Թույլ կետեր ունեցանք նաև մեր պատճառով, եւ այդ թույլ հատվածը հարավային, որը նաեւ քառօրյայի ժամանակ տեսանելի էր Ջեբրայելի ուղղությամբ, որովհետեւ այդ ուղղությունը ուղիղ այսպես նշանառու էր դեպի Մեղրի, եւ այդ ուղղության վրա մենք իրենք հաջողություն ունեցան եւ մենք ունեինք գուցե ունեցել ենք հնարավորություն ինչ որ միջոցառում ռազմական իրականացնելու, որպեսզի կանխենք հետագա զարգացումը։ Թե ինչ կլինի, բազմաթիվ քրեական գործեր կան, նաեւ այդ դրվագի հետ կապված, նաեւ քննիչ հանձնաժողովում մենք լսել ենք զինվորականների եւ պաշտոնյաների, որպեսզի այդ հարցերի պատասխանը ստանանք։ Ինչ հաջողվել, հաջողվել է։ Հիմա դուք ասում եք, արդյոք ամեն ինչ հաջողվել է, իհարկե ոչ։ Արդյոք ժամանակը կհերիքեր։ Ինչքան աշխատենք, այնքան փաստեր կհավաքենք, որովհետև նաև մի զգալի հատվածը ուսումնասիրությունները գնացել են քննչական մարմիններին, այնտեղ հազարներով քրեական գործեր կան, որոնք առնչվում են եւ որոշում կայացնողներին, եւ տարբեր դրվագների, եւ այդ ամբողջի մեջ կգա մի օր, երբ որ մենք կհասկանանք, կամ արդեն հասկացել ենք, հիմա բյուջե ենք քննարկելու, թե ինչ հարցեր պետքա լուծված լինեին, որպեսզի նման խնդիրների առաջ պետությունը չկանգնի եւ լինի ավելի անվտանգ։ Ինչ է ասածս, որ եզրակացությունը, եթե հրապարակվի 45 կետից բաղկացած, մենք կտեսնենք, թե պատերազմի մեջ մտել ենք ինչպիսի կարողություններով, եւ այդ կարողություններով հանդերձ պետք է գնահատել, մենք արել ենք մաքսիմալը, թե այնուամենայնիվ այդ ընթացքում էլ եղել են բացթողումներ, որը պետք է շտկված լինի, եւ համոզված եմ, որ զեկույցը հարթում է այդ ճանապարհը շտկման, այդ շտկվածությունը կբերի նրան, որ մեր բանակի զարգացումները կլինի անսխալ եւ շարունակական։ Մենք եղել է ինչ-որ պահ, որ մենք մեր մեծամտության պատճառով բանակին զրկել ենք զարգանալ, սկսած կադրային քաղաքականությունից, վերջացրած սպառազինության եւ դրա ձեռքբերման եւ ճիշտ օգտագործման, ուսուցման հնարավորություններով, որի առերեսվել ենք, եւ այս զեկույցի հենց կարևորություն դրա մեջ է, որ այդ խնդիրները վերհանված են։ Հիմա շատերը ասում են, օրինակ մեր ընդդիմախոսները, որ ծանոթացել են զեկույցին։ Տիգրան Աբրամյանն ասում է, ես կարդացի զեկույցը, ոնց որ հայկական ժամանակի խմբագրության գրված նյութ լինի։ Նույն ձև Տիգրան Աբրամյանը, եթե ուշադիր կարդացել է եւ որևէ բան չի նկատել, նկատում եք, որ մեր հանձնաժողովի աշխատանքներին պարոն Աբրամյանը վերջերս մի երկու անգամ է մասնակցել։ Այս տարիների ընթացքում երբեք չի մասնակցել։ Եվ կարող էր նաև քննիչ հանձնաժողովի աշխատանքին մասնակցել։ Այդ շարունակումները չեմ ընդունում։ Այս ձևով կարող ասել, ես զեկույցը որ կարդում եմ, ենթադրենք, ինձ հիշեցնում է 100 տարվա մենությունը։ Այդ ասելու բան է։ Ասելու բան չի։ Գեղամ Մանուկյանն ասում է, եթե հրապարակվի, ատոմային ռումբ կլինի։ Մեկ էլ հաջորդ պարբերության մեջ լրագրողի հարցին ասում է, բայց դե այնտեղ այդքան էլ բան չկա։ Բա էլ ի՞նչն էր ատոմային ռումբ լինելու։ Այսինքն, այստեղ քաղաքական շահարկման դաշտ չկա։ Պետք է առերեսվենք, որ ունենք զեկույց, զեկույցը շատ կարևոր է, եւ զեկույցը այս պահին գտնվում է առաջի բաժնում։ Այ մեր իրավաբանները լավ կլինի, որպեսզի իրենց պատկերացումները իրավական տանեն դեպի նպատակ, այլ ոչ թե տառային, հա, այսպես մեկնաբանություն ունենան, որ գրված է այսպես, բայց այդ գրվածը կարելի է շտկել, բայց զեկույցը անտեսել ոչ ոք չի կարող։ Ես էլ եմ շնորհակալ։ Այո։